Մարդիկ կան, ում հետ շփվելիս հասկանում ես, որ նրանք չեն կորցրել ամենաթանկը, ներսի մանոկին։ Ու հաստատ դա օգնում է շատ ավելի հեշտ ապրել այս մեծերի աշխարհում։ Իմ հյուրն է այսօր Լևոն Հարությունյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Մի անգամ ասել եք, որ ամենաանելանելի իրավիճակներում միշտ մտովի հետ եք գնում մանկություն։ Ինչն է փրկում այնտեղ, ինչն է օգնում դուրս գալ այդ անելանելի իրավիճակներից։ Քեզ կողքից նայել ու այն ժամանակվա մարդկային հոգեբանությունը հիմիկվա հետ համեմատում ես, գտնում ես ոսկե միջինը, որտեղ մարդիկ փոխվել են, ահագին ժամանակ անցել։ Դուք շատ եք փոխվել։ Ես մի քիչ լցվել եմ, մնացած ես կարծում եմ չէ։ Մեկ էլ ժամանակ առ ժամանակ կարող է չարանալ։ Ինչից։ Մարդկային փոխհարաբերություններից։ Մի տեսակ թող ամպա գորգոր չթվա, ուղեղներն ա փոքրացել։ Երեխաները սովորություն չունեն իրենք իրենց կողքից նայելու, ի տարբերություն մեծերի։ Ես ծնված օրվանից մեծ եմ եղել, դրա համար միշտ ինձ սկսում ա դեպի մանկությունը, երեխա մնալը։ Ես չեմ կորցրել իմ մանկությունը, իմ երեխա լինելը, հաստատում եք դուք ձեր հարցազրույցներից մեկում։ Հիմա սա ամեն դեպքում չի խանգարում մեծերի աշխարհում, թե հակառակ օգնում է։ Իհարկե չի խանգարում, բայց դե ամեն դեպքում լինում են մարդիկ, որոնք ուզում են այդ օգտագործել, բայց հետո դա իրանց վնաս ա դուրս գալիս։ Ասում եք իրենց, որ հասկանում եք, որ դա փորձում են օգտագործել։ Ես շատ քիչ ժամանակ ա, ինչ որ մարդկանց ինչ որ բան ասում եմ, ես գերադասում եմ լռել, որտեվ ես հիմա ինձ դրա համար էլ եմ մեղադրում, բայց կապ չունի, ես տենց ապրել եմ ու դա ինձ դուր ա գալիս։ Ես բաներ կա թողում եմ ժամանակին, որտեվ իմ լավագույն ընկերներից մեկը ժամանակն ա։ Ժամանակի մասին կխոսենք, բայց էլի հետ գնանք մի քիչ։ Մի անգամ ձեր գյուղի ակումբում խանգարեցիք փորձը ու ձեզ կանչեցին, ասեցին, դե որ լավ գիտես, արի դու արա։ Դա իհարկե դա ճակատագրական օր է։ Բարձրացակ արեցիք այդ բեմի փոշին, զգացիք, ինչպես դուք եք ասում։ Հա, բարձրացա, արեցի ու անելուց հետո հնչեց մի նախադարություն, որ մինչև օրս ինձ ուղեկցում ա, վաղը կգաս փորձի։ Դա այդ մարդներ, որին հրավրել էին Էջմիածնից, որ ավարտել էր Էջմիածնի ակումբագրադարանային տեխնիկումի ռեժիսորական բաժինը, եկել էր մեր գյուղ, որ թատերական խմբակ բացեր, դու մենք էլ որպես գյուղի տղեկ, ոնց եկել եմ, մի բարեմ մեզ չեն ասեմ, այդ գնանք տենանք էտ ովա։ Հանգարելուց հետո այդ մարդը ասեց, դու կարաս արես այն, ինչ որ անում են այս մարդիկ, ասի իհարկե։ Արսացա, խնդիրը տվեց, փոքր պաուզայից հետո ասեց, վաղը կգաս փորձի։ Ու այդ նախադասությունը ինձ ուղեկցում է մինչև հիմա։ Ու ասում, որ իմ ամենասիրած նախադասություններից մեկն ա։ Իսկ ինչ եք անում այն շրջաներում, եթե երբ այդ նախադասությունը չի հնչում։ Ման եմ գալիս այդ մարդկանց, ովքեր ինձ կասեն այդ նախադասությունը։ Իսկ հոգեպես։ Հոգեպես դեռ բան չկա, ես կարծում եմ, ես ուղղակի փնտրտունքի մեջ եմ, ման եմ գալիս այդ մարդում, ես որ մարդ գտնելը դժվար ա։ Իսկ ռեժիսորների մեջ քիչ ա մնաց է մարդը, առավելևս դերասանների։ Մի խոսքով, մարդը տարբեր է հիմա բոլոր տեղերում, մեկ քիչ։ Մարդկանց փնտրտուքի մեջ է։ Հա, Դիոգենեսի հոգեբանությունն ա մոտս, որը ցերեկով լապտերը ձեռիս մարդ եմ ման գալիս, ինքը տենց էր, չէ մարդ։ Այո։ Դուք սովորել եք աշտարակի կիսահաղորդիչների ուսումնարանում և Երևանի լուսանկարիչների թիվ 24 ուսումնարան։ Վարդաշենում, այո։ Լուսանկարչական ապարատը հետո վերցրել եք ձեր ձեռքը, թե։ Ունեցել եմ Zenit, ունեցել եմ սենց շրակա ֆորմատնի լայնայք, ու ինքը նոր լենտեր դուրս եկան, սովորականը 35 ու քանիս էին, պլյոնկեքը փոքր, իսկ դա ավելի շրակա ֆորմատներն է, կամ այդ կոչվում էր Լուբիցելսկի,
Objektive վերևից էի նայում, սենց էի նայում, ֆոկուսը բռնում էի։ Ունեցել եմ Fade 5, հետո Kiev եմ ունեցել, այսինքն ես բավականին ապարատներ եմ ունեցել, ես օգտագործել եմ, ես զբաղվել եմ այդ մասնագիտությամբ, բայց կիսահաղորդիչներ չէ։ Իսկ հետաքրքիր է, տեսեք, դուք օրը ցերեկով լապտերը ձեռքին մարդ եք ման գալիս։ Այդ լուսանկարչական ապարատի օբյեկտիվն էլ չէ, ինչ որ առումով նաև կարծես մանգա է, այդ ֆունկցիան կատարի, այդ գործողությունը կատարի։ Չեք մտածել վերադառնալ դրան նորից։ Չէ, ես այդ փոքր անցկից վախենում եմ, դրա համար կինոն չեմ սիրում։ Ինչու՞։ Որտեղ օբյեկտիվի մեջ էգոիզմ կա մեջ։ Ինքը շատ էգոիստ է։ Ինքը վերցնում է 100% լավագույն դեպքում հետա տալիս 50-ը կամ 40-ը։ Այդ էգոիզմը ես չընդունեցի։ Լավ օպերատորի դեպքում կարա մի 10% է լավնա, բայց ավել չէ։ Նո, լավ, շատ տաղանդավոր դերասանի դեպքում մի 10% է դերասան։ Քարը պայթի 60%, բայց 40-ն ինչ անում այդ էգոիստ։ Անընդհատ ամեն մեկից վերցնում, այլ չեմ ցի։ Բայց չսիրելով ինչու եք նկարահանվում, թե։ Ես սիրելով եմ գնում, բայց ունեմ թատրոն։ Այդ բացը այնտեղ լրացվում է։ Նո, դա մասնագիտության շարունակություն է։ Նա ասենք տարբեր հարթակներ են, բայց ամեն դեպքում չեմ սիրում ես հիմա։ Ես իհարկե սիրում եմ այդ նախադասությունը ասել, ես քեզ սիրում եմ, ես հələ կինոյին չեմ կարողաց ասեմ, ես քեզ սիրում եմ։ Իսկ ինչ պիտի լինի, որ սիրեք կինոն։ Գուցե այն դերը դեռ չի եկել։ Չէ, չեք մտածել դրա մասին։ Խնդրում եմ իզմիս տիպի ապրծպր բերանս բացեմ։ Չեմ ստիպում, հարցնում եմ։ Դե ուրեմն կարծում եմ հասկացանք ինչի մասին։ Դեր կացիկո կինո կա։ Նայած որտեղ։ Հայաստանում։ Դե Հայաստանում չկա, բայց կարող է եւ լինել։ Չկա, ուրեմն բիտա։ Հա ջան։ Բայց կարող է լինել, չէ՞ մի օր։ Իս դրա համար ինչ ենք անում։ Ման են գալիս։ Ման են գալիս մի բան, երբ որ լինում եմ, հիմա էտի չկա։ Ինչ ենք ման գալիս, ոչ հիմա։ Չէ, բայց դերը հիմա կարող ենք ուղղակի պատկերացնել։ Կա ինչ-որ դեր, որը կցանկանայի խաղալ կինոյում։ Ես երբեք չեմ սիրել այդ հարցը։ Այ թատրոնում ինչ կա, ձեր սիրած դերը, ձեր երազած դերը։ Ես կարծում եմ դա ինձ վերաբերում առաջին երբեք այդպեսի երազանք չեմ խաղամ, Համլետ խաղամ, ես խաղամ։ Դե բայց երազաններ կան, որ երազում։ Դե հա, ես երբեք չերազեցի դրա մասին։ Ես առանց երազել ուզում եմ միշտ լինեմ այս մասնագիտության մեջ։ Ու վերջ։ Ու վերջ։ Ֆիզիկական խնդրի պատճառով ձեզ 4 տարի չընդունեցին թատերական ինստիտուտ։ Հետո եղավ ճակատագրական հանդիպում Նիկոլայ Ծատուրյանի հետ, հնչեց այդ նախադասությունը, վաղը փորձի արի։ Հետո հանդիպել եք այն մարդկանց, ովքեր ձեզ 4 տարի չեն ընդունել։ Մի անգամ նո, շատ շուտ հանդիպել եմ այն մարդուն, որ ինձ ասաց, որ դու կաղ ես, դու իրավունք չունես այդտեղ լինելու։ Ու հիմա ինքը չկա։ Ճիշտ ասած, չեմ էլ փնտրել այդ մարդկանց, որովհետև ես դրանից չեմ չարացել։ Առավել եւս իմ անցած ճանապարհից հետո այս հասկացա, որ ճիշտը չչարանալն է։ Երևի չարանայի, այդտեղ չլինեի, կլնեի ուրիշտեղ։ Բայց չկար ինչ-որ նախադասություն, որ մտքներիդ մեջ ունեիք ձևակերպված, որ հանդիպելի դեպքում ասելու եք ապայման։ Ես չէ։ Չէ։ Իհարկե նախադասությունը կա, բայց ես չգիտեմ այդ ինչ առիթ պիտի լինի, որ ես այդ նախադասությունը ասեմ այդ մարդուն։ Ես միշտ մարդը իմ համար թանկ բան է, ես ափսոսում եմ իրան վիրավորել, ցավացնել։ Մարդուն պետք է վերաբերվես մարդավարի։ Ու երբեք չեք ցավացնում, չի ստացվում, չի լինում այդպես, որ ցավացնեք։ Եղել են դեպքեր, բայց շատ չէ։ Ինչ եք անում հետո։ Հասկանում եք, որ ցավացրել եք։ Իհարկե։ Ես կարողանում եմ ասել ներողություն։ Նույնիսկ մի քանի վայրկյան կամ մի քանի րոպե հետո։ Ես դրանից չեմ ամաչում ասել ներողություն։ Ես կարծում եմ, այն մարդը, որը գիտակցում է իր արած սխալը ու իր պատճառած ցավը, միտ ինքան ուժեղ լինում, դրանից հետո կարողանա ասել։ Այո, բայց շարքով ասված շատ ներողությունները սովորության երբեմն չեն վերածվում։ Իմ մոտ հիմա դա է այդպես։ Ինձ նույնիսկ իմ կողակից ասում է, դե հերիք ասես, կներես, կներես, ես ամեն բառից հետո երևի դա ասում եմ։ Ինձ մոտ է այդպիսի տպավորություն, թե դա այդպես է, որ
Դերասանությունը դուք կարողանում եք կյանքում օգտագործել, որպեսզի ձեր ներսի շատ ու շատ մտորումներ, ցավեր, խնդիրներ ուղակի ցույց չտաք։ Հա։ Դա դիմակա, որ մինչև օրս երևի ոչ մեկի չի խանգարի բացի ինձ։ Ես իմ Եվ որը հասկանա, որ դա խանգարի դիմացինից, երևի կփոխեմ դիմակս։ Երբ եք ամենաանգեղծը, երբ եք հանում այդ դիմակը, մենակ։ Թե այդ ժամանակ էլ չեք հանում։ Ասեմ, որ իմ դիմակն էլ անկեղծից շատ քիչ եմ, որ հանում եմ։ Շատ քիչ է լինում։ Երբ։ Լողանալու ձոր չթրջվի։ Չգիտեմ երբ։ Դա դիմակը դա փոխաբերական իմաստով ասած, բոլորս էլ ունենք այդ։ Տեղեկա հանում եմ, բայց արեք այդ տեղի անունը չասեմ։ Բայց կարևոր է, այդ տեղում սեր կա։ Դուք հաճախ եք ասում, որ ձեր ժանրը տրագիկ կոմեդիան է։ Առաջ հատ էի ասում, հիմա շատ քիչ, որտեվ քիչ եմ առնչվում տրագիկ կոմեդիա ժանրին, այսօր ոչ մեկին այդ ժանրը հետարքիր չի։ Տոկոսային հարաբերակցությամբ ոչ թե բեմում, այլ կյանքում, որն է ավելի շատ տրագեդիան թե կոմեդիան։ Գիտեք ինչ, թաղմա մեջ է ծիծաղ կա։ Ծիծաղի մեջ է թաղուն կա։ Ինքը ամենտեղ է։ Ամեն ինչի մեջ է տրագիկոմեդիան կա։ Տեսնելու խնդիրն է։ Ինչքան ես դու դա տեսնում։ Դուք ո՞րն եք կյանքում ավելի շատ տեսնում։ Այդ բաժակը կիսով չափ դատարկ է թե կիսով չափ լիքը։ Շատ ու քչի խնդիր չկա իմ հետ։ Ինձ մեկ-մեկ հաճույքը պատճառում են, որ ես կարողանում եմ տեսնել։ Տեսնել այդ տրագիկոմեդիան։ Բայց կան մարդիկ, որ այդ տրագիկոմեդիան ավելի ճիշտ մատուցում են, դա կարողանում են վերացնել պատմության ու մատուցել, որտեղ նաև իհարկե մի անգամիչ հայտնում է ժպիտ։ Ես պատմիչ չեմ իմ տեսակով։ Ես չեմ կարողանում լավ պատմել։ Իսկ ինչ եք լավ կարողանում անել։ Պամիդորով ձվածեղ, դոլմա եմ փաթաթում շատ լավ։ Կուխնայում եմ ես ինձ լավ զգում խոհանոցում։ Գտաք ձեզ պաստորը։ Դե ժամանակ առ ժամանակ փախնելու տեղ է, որովհետև խոհանոցում այն ինչ որ անում ես, հետո ինձ մեծ սպասում կա, ինչալի ֆինալ կա, անընդհատ ֆինալ կա։ Ես սիրում եմ ֆինալ։ Դուք ձեր տարիքը զգում եք։ Չէ։ Մի քիչ ընդերցացավ ու մնացած նորմալ է։ Երեխանակը երբ պիտի փոխվի։ Չէ, շատ քայլելուց, որտեղ հարթաթատություն ունեմ։ Լավ։ Որն է ձեր բնութագիրը։ Ձեր իսկական բնութագիրը։ Այն առանց դիմակի։ Բնութագիրը։ Այն որ անկեղծ։ Մարդ, որը միշտ ուզում է սիրել։ Իսկ սիրվել։ Թե սիրելը ավելի կարևոր է։ Ես իմ ես ոնց որ իմ մասին, ես իմ սիրելուն այնքան եմ վստահում, որ հաստատ համոզված եմ, եթե ինձ տրվեց այդ հնարավորությունը, հաստատ այն կողմից գալու է դա։ Որովհետև բնությունն էլ է, տենց ինչ տալիս ես, այդ ստանում ես։ Հիմա սիրում եք։ Այն էլ ոնց։ Ինչը կարող է կառուցել շատ պինդ հարաբերություններ եւ ինչը կարող է խորտակել, քանդել այդ հարաբերությունը։ Կոմպրոմիսը կարող է այդ ամեն ինչը հարթեցնել, իսկ մնացածի մասին չգիտեմ։ Ինչը կարող է խանգարել։ Ինչը կարող է քանդել հիմնահատակ։ Քանդել ոչ ճիշտ անալիզը, մարդու ամբիցիան, մարդու ոչ ճիշտ մոտեցումը։ Ու այդ ամենի չի առանքում ընգացը ամենակարևոր բանը, ներելու ունակությունը։ Կոմպրոմիսի հեշտ եք գնում դուք։ Այ ասացիք, որ կառուցելու։ Հա, ու բավականին վերքեր կա այդ կոմպրոմիսից իմ մոտ։ Եվ գործնական առումով, եւ մարդկային փոխհարաբերություն։ Այսինքն տեսեք ինչ է ստացվում, դուք հարաբերությունը կառուցելու համար գնում եք կոմպրոմիսի։ Գնում եք կոմպրոմիսի, #գնում, բայց դուք վերքեր ունեք դրանից։
Ես անընդհատ իմ բարության գինը գցում եմ։ Ահա, իսկ դրանից հետո չեք մեղադրում դիմացինին, որ գնացել եք, չէ՞, որ վերքերը ցավում են, դիմացին ինչ կապ ունի, ես ինքս ինձ եմ մեղադրում, որ չեմ կարողանում ասել չէ, որ չեմ կարողանում ասել այն ինչ որ ես այդ պահին մտածում եմ, բայց հետո հասկանում եմ, որ ասելը ճիշտ է։ Նո տարիքի հետ այդ չէ սովորելու ոչ ասելու ունակությունը իսկապես կարևոր է դառնում մնալով։ Բայց չի ստացվում։ Եթե սովորի չի ասել, շուտ կծերանա։ Ամեն դեպքում հանուն մանուկի արժի միշտ ասել այո։ Մի անգամ շատ հետաքրքիր երազանքի մասին պատմեցիք, որ ցանկանում եք խոտի դեզը վառել։ Ես հետո անալիզ եմ արել, որտեղ մեր գյուղում ինչ-ինչ խոտի դեզեր կար։ Ես անդադ եմ ֆրանսում, ասում եմ, ինձ պրոցեսներ հետաքրքիր, ու դրա շուրջ տեղի ունեցող աժոտաժը ինչ կլինի։ Ոնց էս հարևանը կգորա էս, ոնց կմ, այդ կրակը ոնց կմ, ու ոնց այդ ամբողջ խոտը կդառնա մի հատ, ինքը մեծ է, չէ, ու կդառնա մի հատ փոքր բան։ Ու այդ ամեն ինչ իմ երազանքներ մենակ, ու ես այդ ամեն ինչը կողքից տեսնեի։ Ինչու չարեցիք։ Չի, չգիտեմ երևի, էլ էտ երեխեն չթողեց կամ… Ի վերջո վնաս չէր տա, բայց դուք գոնե դա կտեսնեիք, կվայելեիք, գուցե այդ երեխան ուրախանար։ Ու ես ինձ ուրիշ բաներով եմ ուրախացրել, դա։ Այդ երազանքը փոխվել է, երազանքը կա, ուրիշ երազանք։ Չէ, այդ երազանքը հիմա չկա։ Հա, իսկ ուրիշ երազանք, որ կարող եք հնչեցնել։ Դե վերջերջանում ես չեմ երազում։ Բայց Մանուկը երազում է, չէ՞ միշտ։ Մանուկի հետ մեկ եկել ենք համաձայնության։ Ես այդ իմ բացատրությունն է, թե ինչ բան է երազանք։ Ես ինչ, երազում այն ժամանակ, երբ որ դու ունես հնարավորություն երազելու, որտեղ դա ցանկություն է, որը ժամանակի ընթացքում ինչ-ինչ պատճառներով չես կարողանում իրագործել, հանգամանքների բերումով, հետո այս պոլկիկի նման մի տեղ է, հասկանում ես, որ չես կարա, դնում ես այդ պոլկիկից մեկի վրա ու դրա անունը դնում ես երազանք։ Դրա համար մի տեսակ սկսել եմ չերազել, ավելի լավ է գործել, քան թե երազել։ Բայց չէ՞ որ լինում են դեպքեր, երբ երազանքներն իրականանում են։ Իհարկե, ես հիմա մեկ-մեկ գիշերները ուզում եմ ունենամ 2 միլիարդ դոլար, բայց հիմա քչացրել եմ 1 միլիարդ, որ կարողանամ, որ կարողանամ լիքը մարդիկ կա, իրանց համար լավ բան անեմ։ Իսկ ձեզ համար ինչ կանեք։ Այն ինչ որ ես անելու եմ իրանց համար, դա առաջի հերթին իմ համար, որովհետև ես դրանից եմ հաճույք ստանում։ Բայց դա շատ սիրուն է հնչը։ Սիրուն է, բայց մի քիչ ռոմանտիկ է, բայց դա ինչ հոգեհարազատ է։ Ազնությամբ սա զուտ խոսքեր չեն։ Ձեր որդին նման է ձեզ։ Հայ երևի։ Ին նման թամբալ է մի քիչ։ Հա նման։ Դուք կռվում եք այդ թերության հետ, որը ձեզ նման է։ Ես ոնց որ ինքս իմ հետ կռվեմ։ Դա պատասխանն է ձեր ծուլության, տարիների եւ այն պայքարի, որ ձեր դեմ է։ Ու ինձ ոչ միայն պատասխան, այլ նորմալ չափալախա։ Ահա։ Ընդհանրապես ծնողը երեխայի համար ամենալավ օրինակն է։ Ես այդ օրինակ լինելու պահը բաց եմ թողել ձերքից։ Կա ինչ-որ բան, ինչի համար հատկապես զղջում եք, որ չեք արել ձեր որդու համար կամ արել եք։ Հա, լիքը բաներ կա, բայց չեմ ուզենա դրա մասին խոսել։ Ինքը գիտի։ Բաներ կա, հա։ Բաներ կա, երևի հետո կիմանա։ Ուզում եք, որ բժիշկ դառնար։ Ես չէի ուզում ինքներ որոշել, որի համար ես շատ ուրախ եի, հա, ես շատ եի ուզում։ Ես տապես չէի ուզում այս մասնակցության հետ ինքը կապ ունենալ, հետո որոշեց խոհարար, հետո ընդամենը 1 տարի առաջ ինքին զմատուցեց այս անակնկալը ու հիմա փոխվում է երկրորդ կուրս։ Չպայքարեցիք այդ անակնկալի դեմ։ Չէ, ինչ պայքարեմ։ Դա իրա որոշումն էր։ Ես իրան ասել եմ, որ որը կհասկանաս, որ սա քոնը չի, խնդրում եմ մի անգամից հրաժարվես ամեն ինչից, ու գտի մի մասնագիտություն, որով կարող ես ընտանիք պահել։ Նա ընտրեց ձեր մասնագիտությունը։ Հիմա դուք որպես հայր, որպես մարդ, ով ես ոլորտի մեջը, դուք կարծում եք, որ դա նրանը չի։ Ես չգիտեմ, ես այդ մասին չեմ մտածել, որովհետև ես էլ իրան բեմում ընդամենը մի անգամ եմ տեսել շատ կար ժամանակով, որովհետև ինստիտուտի շրջանը դա այն շրջանն է, որ կարող ես 2 տարի ոչ մի բան չերևա, բայց երրորդ կուրսից հետո մեկ էլ հանկարծ մարդը դառնում է լրիվ
Երբ որ այդ մթնոլորտի մեջ ես, այդ օդն ես անընդհատ շնչում, մարդիկ կան կոմպլեքսավորված են, ու բեմը դա կամաց-կամաց մաքրում է։ Ես էլ այդպես սպասողական վիճակի մեջ եմ։ Դուք ինչ-որտեղ պատասխանատվություն զգում եք իր համար, որ հենց այս ոլորտում է, որովհետև ծնողական պատասխանատվությունը այլ է, գնաց դարձավ բժիշկ, ծնող եմ կոգնեմ, այլ է, երբ նույն ոլորտում եք։ Միակ պատասխանատվությունը այն է, որ վաղը մի սոր ինքը այդ բեմը չմխտրի, իրա չլինելով հանդերձ։ Լինելով թե չլինելով։ Չլինելով հանդերձ։ Բայց դա պատասխանատվությունը ավելի շատ բեմի նկատմամբ։ Իսկ ձեր որդու՞։ Դե իհարկե առանց դրա չի լինելու, բայց այն ինչ որ իրա պատահեց, իրա պատասխանատվությունը ես ձեր հետ կա։ Ես իրան տեղ զգուշացել եմ, որ դու մտնում ես մի տեղ, որը դաժան աշխարհը, ու ին վրա ես իրան ասել եմ, ին վրա հույս չդնես։ Լինեմ շատ անկեղծ, հիսիցտում, երբ որ ինքը ընդունվեց, բոլորը զարմացած էին, ոնց Հարությունյան Լիովյայի տղեն վճարովի է ընդունվել, հա, վճարովի է ընդունվել։ Ես իրան ասել եմ, ես չեմ խառնում, ու ես չխառնվեցի։ Հասկացանք երևի իրար։ Բնականաբար։ Իսկ չեք մտածում, որ մի օր գուցե կարող է բեմում միասին լինեք երկուսով։ Ես դրա մասին կերազեմ։ Դեռ չեմ երազել, կուզենամ ավելի ճիշտ։ Իսկ ինչ պիտի լինի, որ սկսեք երազել։ Կամ ես պիտի պատրաստեմ, կամ ինքը, չգիտեմ։ Դա խաչմերուկ է, եթե խաչվեց, խաչվեց, Աստծո շնորհակալ կլինեմ։ Դա շատ հետաքրքիր խաչմերուկ է, եթե ստացվում է իսկապես։ Գիտեմ։ Բարությունն է աշխարհի ամենալավ բանը, մեկ էլ ժամանակն է աշխարհի ամենալավ բանը։ Ձեր խոսքերն են։ Ո՞նց եք կիրառում։ Ժամանակի նկատմամբ չեք չարանում երբեք։ Թե իսկապես այդքան վստահ եք, որ ժամանակը միշտ ամեն ինչ իր տեղն է դնում։ Իհարկե դնում է իր տեղը, բայց մեկ-մեկ ուզում ես Սիրանից առաջ անցնես, քեզ թվում է, որ դու այդքան խելոք ես, մեկը թեթև հետևից այդ ուսիդ խփում է, որ ասում է՝ ուր։ Ուհ։ Մեծ ստոպ ես տալիս։ Ուզում ես արդեն հետը քայլելով գնաս, այդ ժամանակ էլ ուշացած ես։ Դա մարդիկ անա ժամանակի հետևից գնալ։ Կողքից գնալու համար պետք է ես իմով լինես։ Շատ եք նեղացել ժամանակի վրա, չէ՞։ Չէ։ Ինքանով չեմ նեղացել, որ իմ ժամանակը դեռ կա գնում։ Իսկ բարության մասին, տեսեք, շատ այս զրույցի ընթացքում զգացվեց, ինքներդ էլ ասեցիք, որ շատերը այդ բարությունից օգտվում են, բայց միևնույնն է, դուք ասում եք, որ բարությունը աշխարհի ամենալավ բանն է։ Հա, դա իմ փրկություններից մեկն է։ Ես չեմ կարա հիմա իր մասին վատ բան խոսեմ, եթե ժամանակ առ ժամանակ ինքը ինձ փրկել է։ Դա մեկ-մեկ այն չի, իրան ճիշտ օգտագործել եմ, չեմ օգտագործել եւ այլն եւ այլն։ Իմ բարությունը երբեք ցուցադրական չի եղել։ Ինքը եղել է լրության մեջ, ինքը եղել է իմ հետ, երբեք ցույց չեմ տվել, տեսեք ես ինչ բարի եմ։ Որտեղ բարությունը ծնվում այն ժամանակ, երբ քո սիրտն է թելադրում, երբ որ մի բան ուզում ես անես, ու դա հաճելի է դիմասինիդ կամ մյուսներին, այդ ժամանակ ծնվում է բարիությունը, դա իմ ռեցեպտն է երևի։ Իսկ հուսահատության պահեր շատ եք ունենում։ Շատ։ Ինչ եք անում այդ ժամանակ։ Ես իմ ճիշտ ասած չեմ ֆիքսել, ինքը տարբեր ալում տարբեր ժամանակ, չես կարա անընդհատ հուսահատության ժամանակ նույն բան անել, դա անհետարքիր է ինձ թվում։ Իսկ դուք լավ ընկեր եք։ Չեմ կարող ասել, երևի ինչ որ ժամանակ հա, ինչ որ ժամանակ չէ։ Ո՞նց եք հասկանում այդ այն ոճը։ Անտարբերություն, չեն զանգում, չեն հիշում, թե ասում են ինչ որ բան։ Չեմ կարող բացատրել։ Մեկ-մեկ որ պահիտակ անում ես ուրիշ բան, իրանք դա ուրիշ բան են հասկանում։ Կարող եմ մտածել, որ ես վատ ընկեր եմ։ Բայց ես կարծում եմ, որ ես լավ ընկեր եմ։ Մեկ-մեկ վատն եմ դառնում։ Ինչի՞ց եք վատը դառնում։ Չգիտեմ։ Ոքի դիմացինին ինչ որ պետք է, այդ պահին չեմ անում։ Հատուկ։ Չէ։ Չի լինում, որ հատուկ։ Այ ե հատուկ բան ես կյանքում կարող եմ ասել չեմ արել, որ հատուկ անեմ, ցավ ասեմ, հատուկ անեմ, որ ինքը տեսնի։ Այ հատուկ,
En ինչ որ արել եմ ուտիմացինը սխալը համարել, դա արել եմ ինքնաբուխ, արել եմ սրտի թելադրանքով պահի սիտուացիայի մեջ։ Բայց երբեք ես ինա դու ոչ մի բան չեմ արել։ Ընկերներին ավելի շատ տարիների հետ, ինչքան էլ որ դուք ձեր տարիքը չեք զգում եւ դա շատ լավ է, ավելի շատ կորցրել եք, թե ավելի շատ սկսել եք գնահատել։ Երևի թե չեմ կորցրել։ Իրանք հանգիստ գնացել են։ Ես դրանց կորուստ չեմ համարում։ Ձեր բերումը ժամանակ առ ժամանակ հայտնում են իմ կյանքում նոր ընկերներ, որոնք ինձ տարիքով փոքր են ու ես շատ երջանիկ եմ իրանց համար, որովհետև իրանց լինելով իրանք ինձ թույլ են տալիս շփվել իրանց ժամանակի հետ, ու նաև դա այն պատճառներից մեկն է, որ ես ինձ ծերացած չեմ զգում։ Իսկ մենակությունը սիրո՞ւմ եք։ Հա։ Ինքներդ ձեզ հետ խոսո՞ւմ եք։ Բարձրաձայն։ Բարձրաձայն չէ։ Չէ, չի լինում, որ բարձրաձայն խոսե։ Մենակ մեկ-մեկ ինչ-որ թանգվան կորցնելուց բարձր կարող եմ հայերել։ Զուտ։ Զուտ։ Իսկ ինչու եք սիրո՞ւմ այդ մենակությունը։ Դուք ձեզ հետ հաշտեք այդքան, որ սիրո՞ւմ եք այդ մենակությունը։ Երևի ոչ ոք չի խանգարում։ Մենակության մեջ ես սիրում եմ այդ մեծ ազատությունը, որ ինչ ուզում ես, այդ ժամանակ անում ես։ Ես սիրում եմ հայել։ Դա իմ թուլություններից մեկն է։ Այդպես լիցքաթափվում եք։ Չնայած դա աստվածահաճո չէ, բայց այդ ազատության մասին, որ ազատ եմ, ազատություն կա, այդ ազատությունը լավ բան է։ Շատ։ Ես հիմա թատրոնում չկամ մենակները համար, որ ես ինչ-որ բա որոշեցի, որ իմ ազատությունը այդքան էժան չծախեմ։ Դուք կարծում եք, որ եթե կարողացար քեզ ճիշտ պահել Երևանի հանդեպ, Երևանը կընդունի քեզ։ Ինչ ասել է այդ ճիշտ պահելը Երևանի հանդեպ։ Հա։ Ձեզ համար։ Դու պիտի տաս հնարավորություն Երևանը քեզ սիրի։ Հենց Երևանը քեզ սիրես, գիտես ինչ տեղ է տալիս քեզ։ Դες ինձ մեկ-մեկ ասում են դու Երևանցի տղա ես, ասում եմ Երևանցի տղա չեմ, ես եկել եմ շրջաններից, ռայոնից, արմատներս Լեննական, Գյումրի, անկախ ինձ ծնվել եմ Աշտարակում, բայց հիմա Երևանը ինձ սիրել է ու ես պաշտում եմ Երևանը։ Այսօր Երևանը ինձ կամաց-կամաց դարձնում է Երևանցի։ Դու Երևանին չվիրավորես։ Շնորհակալ եմ։ Մնացին իմ վերջին 8 հարցերը։ Փորձենք արագ։ Որտեղ եւ ում մոտ կցանկանայիք, որ ժամանակի մեքենան տաներ ձեզ եւ հենց հիմա։ Ծնողներիս։ Ինչի համար եք ուզում հպարտանալ հատկապես 80 տարեկան։ Որ ինձանից հետո թողել եմ մի բան ու չգիտեմ ինչ 80 տարեկանում, այսինքն 80-ում ես չեմ լինելու։ Չէ, լինելու եք ու հպարտանալու եք։ Կուզենամ հպարտանամ։ Կուզենամ այնպիսի բան անեմ, որ առած լինեմ մինչև այդ տարիքը, որ անդադար ուզեցել եմ անել ու չի ստացվել, բայց ես կուզենամ այս ժամանակա հատվածում հասցնեմ։ Առած լինեմ, դա հասցնեմ։ Ուզում եմ ժամանակը կանգ առնի։ Երբ եք վերջին անգամ ասել այս նախադասությունը։ Չեմ ասել։ Ինչի մասին եք սովորաբար լռում։ Վախենում եմ ճշմարտությունը ասելուց այդ ժամանակ լռում եմ։ Ու մեկ ամենից շատ կարոտում։ Ծնողներից։ Ում եք վերջինը ասել, ես քեզ շատ եմ սիրում։ Կնոջս։ Ումից եք վերջինը ներողություն խնդրել։ Կնոջս։ Եվ ում եք կյանքում ամենից շատ շնորհակալ։ Եմ մարդկանցից, ովքեր ինձ կարողանում են սեր տալ։ Շնորհակալ եմ։ Առանց թեմայի, ուղղակի զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Լևոն Հարությունյանը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։